Շնորհակալություն, պարոն նախարար, շնորհակալություն ներկայացման համար եւ ուրախ ենք ձեզ եւս մեկ անգամ տեսնել ազգային ժողովում։ Եվ մենք ունենում ենք հիմա բյուջեի քննարկումներ բոլոր նախարարությունների հետ եւ ես հերթական անգամ, բայց թերևս ապարդում տարակուսում եմ, թե որտեղ է մեր խորհրդարանական ընդդիմությունը։ Բյուջեի քննարկումները այն կարևորագույն շրջանն են, երբ իրենք կարող են այստեղ գալ եւ ոչ միայն բյուջեին առնչվող հարցեր ուղղել, այլեւ ոլորտային հարցեր տալ, առավել եւս երբ մենք խոսում ենք արտաքին քաղաքականության մասին։ Ես իհարկե չեմ ուզում որևէ կերպ փոխարինած լինել, բայց այն քաղաքացիները մեր, ովքեր ձայն են տվել ընդդիմությանը, վստահաբար կունենային հարցեր այսօր ուղղելու, բայց դրա հնարավորությունից զրկված են, որովհետև իրենց ներկայացուցիչները բացակայեն։ Եվ ես կխնդրեի, պարոն նախարար, որպեսզի դուք անդրադառնաք, ինչքանով որ կցանկանաք եւ ինչ տեսանկյունից որ կցանկանաք այն կարևորագույն հարցերին, որոնք այսօր հուզում են մեր հանրության լայն շրջանակների առնչվող խաղաղության գործընթացի հետ, Ադրբեջան-Հայաստան կարգավորման հետ, ապաշրջափակման հետ, որ հարցերին, որ դուք կարևոր կհամարեք անդրադառնալ, նաև օրերս դուք մասնակցել եք համահայկական ժողովին եւ ես ընդեղից շատ դրական արձագանքներ եմ լսել եւ մեր Սփյուռքի ներկայացուցիչները շատ ոգևորված էին, որ տեղեկացվել են հարցերի շուրջ անձամբ ձեզնից եւ այն տեսանկյուններից, որ հաճախ չեն լսել պաշտոնական լրահոսում։ Եթե կան ասպեկտներ, որոնց կցանկանայիք անդրադառնալ, խնդրեմ, շնորհակալություն։ Դե հարցի առաջին հատվածը թույլ տվեք չմեկնաբանել, ձեր ներխորհրդարանական հարաբերություններն են, կարող եք պարզել կամ թողել չպարզված, բայց բուն հարցին անդրադառնամ։ Գիտեք, այստեղ պետք է նշեմ, եւ սա առաջի անգամ չի, որ մենք ասում ենք, բոլոր պրոցեսները այնքան հրապարակային են, որ ըստ էության ինֆորմացվածության խնդիր, կարծում եմ, չպիտի լինի ոչ հայաստանյան հանրության հասարակության, ոչ էլ մեր Սփյուռքի բարեկամների շրջանում անշուշտ կան դետալներ, բանակցային նյուանսներ, որոնք հրապարակային չեն, բայց էական, որ ամբողջական պատկերը տեսնելու համար հրապարակային ինֆորմացիան, ես կարծում եմ, որ ավելի քան բավական է։ Ուրիշ բան, որ այստեղ գնահատականների հարց կարող է առաջանալ, այդ էլ, ինչպես ասում են, փաստերը կան, եզրակացությունը թող ամեն մեկն ինքն իր համար անի, որոշ դեպքերում դա վերլուծական մտքի, որոշ դեպքերում ճաշակի հարց է։ Ես այստեղ կարող եմ, բայց բովանդակային էլ եմ ուզում անդրադառնալ եւ պատասխանել ձեր հարցին, պետք է ասեմ, որ երկու նորություն կա, նստեցյան նորություն չի, երկու արձանագրում կարող եմ անել, մեկը լավ, մեկը վատ։ Վատ այն է, որ բոլոր հարցերում, որով բոլոր ուղություններում, որոնցով եւ որոնց շուրջ մենք բանակցում ենք Ադրբեջանի հետ, մենք հանդիպում ենք ըստ էության Ադրբեջանի մաքսիմալիստական, առավելապաշտական դիրքորոշումներին, եւ իմ տպավորությունն այն է, որ Ադրբեջանը, համարելով, որ ռազմական հաջողություններ է ունեցել, այժմ կարող է ինչ-որ պայմաններ թելադրել Հայաստանին, սա իհարկե իրականություն չի կարող լինել, եւ երկարատև եւ համապարփակ եւ կայուն խաղաղություն այս ճանապարհով, հնարավոր խաղաղության այս ճանապարհով հնարավոր չէ հասնել։ Ես հույս ունեմ, որ Ադրբեջանում սա ժամանակի ընթացքում ավելի հստակ կհասկանան, եւ եթե իսկապես ցանկանում են եւ շագրգիր են ունենալ կայուն խաղաղություն Հարավային Կովկասում, ապա պետք է որոշ հարցերում իրենք եւս արձանագրեն, որ միա կողմանի շահավետ լուծումներ չեն կարող լինել, ուղղակի դա չի աշխատի, դա երկարաժամկետ չի լինի։ Սա է վատ նորությունը։ Լավ նորությունը այն է, որ կա այժմ բոլոր հարցերը, որոնց շուրջ, բոլոր խնդիրները, որոնք կան մեր հարաբերությունների հետ թնջուկում, բոլոր հարցերը, ուղղությունները, որոնցով մենք բանակցում ենք, այս բոլոր ամբողջ փաթեթի նկատմամբ կա միջազգային ուշադրություն, միջազգային հանրության հստակ ուշադրություն։ Սա մենք կարող ենք տեսնել, այսինքն, երբ որ նաև ժամանակային վերլուծություն ենք անում, տեսնում ենք, որ այս ուշադրությունը առայժմ գնալով ավելի մեծանում է, եւ հատկապես սեպտեմբեր 13-14-ի
ադրբեջանական ագրեսիայից հետո կարծում եմ, որ միջազգային հանրությունը շատ հստակ ուղերձեց Ադրբեջանին այն մասին, որ ուժի կիրառումը կամ ուժի կիրառման սպառնալիքը չի կարող լինել հարցերի լուծման ճանապարհ։ Կրկին հուսով եմ, որ այս ուղերձը ևս Ադրբեջանում շատ լավ կհասկանան։ Սա է լավ նորություն է, և կան կանոններ, կան գծեր, որոնք չպետք է հատվեն, սա է ըստ էության միջազգային հանրության ուղերձը, առնվազն ինձ այդպես է երևում։ Գիտեք, որ կան տարբեր կենտրոններ, որոնք շահագրգիռ են, որ հայ-ադրբեջանական բանակցությունները այնուամենայնիվ շարունակվեն կոնստրուկտիվ կերպով և կոնկրետ արդյունքներ ունենան։ Մենք ուրախ ենք տեսնել այդ ջանքերը և կառուցողական կերպով մասնակցում ենք տարբեր հարթակներում այս բանակցություններին։ Ընդամենը 2-3 օր առաջ, մի քանի օր առաջ Սոչիում տեղի ունեցավ Հայաստան-Ադրբեջան-Ռուսաստանի Դաշնություն երկրների առաջնորդների եռակողմ հանդիպում, մի քանի օրից ես կմեկնեմ Վաշինգտոն, այնտեղ կլինի իմ և պարոն Բայրամովի և պարոն Բլինքենի հանդիպում, այսինքն սա անընդհատ ինտենսիվ գործընթաց է և վկայում է այն մասին, որ այդ միջազգային հանրությունը, որի մասին խոսեցիք, ուշադրությունը, որի մասին խոսեցիք,